Мисталайн, гамов джуж, патмаканах пюрец. Ցան բարի ուղիղ իմաստով առնչություն ունեցող մի գործընթացի մասով ձեր կարծիքը, որովհետև դուք շատ կարևորեցիք ձեր խոսքում կոռուպցիայի դեմ պայքարը։ Վերջերս տեղի ունեցավ ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրամյանի տան վաճառքը, որը հենց վաճառքի գործընթացը ուղեկցված է մի շարք կոռուպցիոն բնույթի կասկածահարույց գործողություններով, և արգելանքի տակ գտնվող գույքը ըստ էության վաճառքի է հանվել և վաճառք է իրականացվել։ Ինչպես է դա հնարավոր եղել, որովհետև երեկ ես լսեցի գլխավոր դատախազին ասած, որ ինչ-որ գործընթացներ կան, որոնց մասով իրենք բողոքարկումներ են արել, բայց այնուամենայնիվ ինչպես է դա հնարավոր եղել իրականացնել։ Շնորհակալ եմ։ Կոնկրետ որևէ անձի գույքի հետ կապված հարցերին արդարադատության նախարարը, եթե հիմա արձագանքի, ինչպես և բազմաթիվ կոնկրետ գործերով ես ասում եմ, դա կլինի օրենքի կոպիտ խախտում, և դրա համար ինձ կարող է քրեական պատասխանատվության ենթարկել։ Ես իրավունք չունեմ միջամտեմ ոչ հակակոռուպցիոն կոմիտեի, ոչ դատախազության, ոչ որևէ այլ իրավապահ մարմնի աշխատանքների, այն էլ կոնկրետ գործերով նույնիսկ կարծիք հայտնեմ, որը դառնա հետո գործադիրի ուղղորդում այդ մարմիններին։ Դրա փոխարեն ես միայն մի բան կասեմ դրական, անկախ ես գործից, անկախ ես կոնկրետ ձեր նշած անձի հանգամանքներից, ես կասեմ, որ շատ ուրախալի է ինձ համար տեսնել, որ վերջին շրջանում դատախազությունը և օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն երբեմն ունենում են մասնագիտական անհամաձայնություններ։ Բացատրեմ ինչու եմ ուրախ։ Նախ մեր աչքի առաջ կայանում է հակակոռուպցիոն կոմիտեն, ոտքի է կանգնում մի նոր մարմին, որի կայացման վրա մենք լուրջ աշխատանք ենք տարել որպես կառավարություն և մենք որպես նախարարություն։ Երկրորդը, մեր երկրում արդարություն կլինի, եթե բոլոր օղակները ոչ թե մի երկ երկեն ու բոլորը ձեր-ձերքի տված իրար փորձեն, օգնեն ու պարտակեն, այլ երբ որ վեճեր լինեն, երբ որ իրանք իրար վերահսկեն, երբ որ չհամաձայնվեն, և սա հենց առողջացման ճանապարհն է, որը կարծում եմ նաև մեր կառավարության շնորհիվ 2021-ին ահագին քայլեր են արվել այս առողջացման ուղղությամբ։